Այսօրվա կամավել ճիշտ իմ ելույթը վերնագրել եմ պայմանականորեն վերջին 30 տարում առաջին անգամ, որովհետև գիտեք ես ուզում եմ, որ մենք ճիշտ ընկալենք այն տրամաբանությունը, որը այն փիլիսոփայությունը եւ արժեքը, որը մենք դրել ենք Հայաստանի կառավարման հիմքում, որն է եղել Հայաստանի կառավարության կառավարման տրամաբանությունը, այսպես երևացող տեղերում փայլեցնել, պսպղացնել, ներկել, իսկ որ 15 մետր, 100 մետր են կողմես գնում, արդեն բոլորովին ուրիշ պատկեր է։ Ես ուզում եմ ձեզ ցույց տալ, որ մենք այդ տրամաբանության մեջ չենք գործել, մենք գործել ենք բոլորովին հակառակ տրամաբանության մեջ։ Մենք գնացել ենք նրանց հետևից եւ այն տեղերում, ում ձայնը լսելի չի եղել։ Մենք պաշտպանել ենք նրանց, ովքեր անպաշտպան են եղել։ Մենք հարգել ենք նրանց, ում կամարանքով են մեր վերաբերվել։ Մենք խոնարհվել ենք նրանց առաջ, ում վերևից են նայել։ Բայց սա միայն վերնագիր չի, սա կոնկրետ գործ է, եվ ես ուզում եմ խոսել այդ կոնկրետ գործերի մասին։ Մենք բնակարանով ապահովել ենք մանկատան այն սաներին, ում տասնյակ տարիներով պետությունը խաբել է, թե մյուս ամիս, մյուս տարի ձեզ տուն կտանք։ Մենք Ադրբեջանի փախստականներին ենք տներով ապահովել, նրանց ում նկատմամբ պետությունը պարտավորություն է ունեցել։ Դուք հիշում եք, քանի անգամ աղետի գոտու վերացման մասին հայտարարվել է։ Մենք եկել ենք եմ միանվակ 3 միլիարդ դրամ ենք հատկացրել այն 277 ընտանիքների բնակարանային կարիքների համար, որոնց նկատմամբ պետությունի պարտավորությունը ավելի քան 30 տարի չի կատարել։ Մենք կառուցել ենք ճանապարհներ, որոնք 30 տարի չեն կառուցվել կամ նորոգվել։ Մասնավորապես հիմնանորոգվել է, օրինակ, սա այսօրվա իմ ելույթը միայն Գյումրվա կամ Շիրակի ելույթ չէ, հրապարակից ես ուզում եմ ավելի ընդարձակ անդրադարձ ունենալ։ Արմավիր քաղաքի Երևանյան փողոցի հանրապետական նշանակության ավտոճանապարհը 2.7 կիլոմետրանոց հատվածը նորոգել ենք, վերջին անգամ ճանապարհը նորոգվել է 30 տարի առաջ։ Հիմնանորոգվել է Արմավիրի մարզի Հ15, Նալբանդյան Գետաշեն Նոր Կեսարիա M5 ճանապարհատվածի 3 կիլոմետրանոց հատվածը, վերջին անգամ հիմնանորոգվել է 30 տարի առաջ։ Գեղարքունիքի մարզում հիմնանորոգել ենք Շորժավարթենիս միջպետական նշանակության ավտոճանապարհի 20 կիլոմետրանոց հատվածը, վերջին անգամ նորոգվել է 1990-ին։ Նույն մարզում Արծվանիստ համայնքի հիմնական ճանապարհն ենք նորոգել 3.3 կիլոմետր, վերջին անգամ նորոգվել է 1980 թվականին։ Կոտայքի մարզում հիմնանորոգվել ենք Գառնի համայնքից Քարերի սիմֆոնիա տանող 2.5 կիլոմետր ճանապարհը եւ բարեկարգել ենք ամբողջ տարածքը։ Այդ ճանապարհը երբևէ ասֆալտապատ չի եղել եւ երբևէ նորոգված չի եղել։ Հրազդան քաղաքում հիմնանորոգվել է Շահումյան փողոցի 8.08 կիլոմետրանոց հատվածը, որը
ասֆալտապատման չեն ենթարկվել 70-ական թվականներից։ Հրազդանում իրականացվել են ներհամայնքային ճանապարհների կապիտալ ասֆալտապատման աշխատանքներ, հիմնանորոգվել են 10 փողոցներ։ Խորհրդային միութի վերջին անգամ այդ ճանապարհները նորոգվել են խորհրդային միության ժամանակ։ Աբովյան քաղաքում Հանրապետության պողոտայի հիմնանորոգում ճանապարհը հատվածը տասնյակ տարիներ կապիտալ հիմնանորոգման չի ենթարկվել։ Նոր Գեղի Արգել Արձական Հրազդան Հանրապետական նշանակության ավտոճանապարհը ճանապարհահատվածը վերջին անգամ կապիտալ նորոգման էր ենթարկվել խորհրդային միության տարիներից։ Արամուսում հիմքից կառուցվում է նոր մանկապարտեզ։ Արամուսը վերջին 40 տարիներին մանկապարտեզ չի ունեցել։ Կոտայքի մարզի Կամարիս համայնքում անցկացվում է Խմելու ջրի նոր ջրագից 2.2 կիլոմետր հատվածով։ Նախկին ձրագծերը 1970-ական թվականներից ի վեր չէին արդիականացվել։ Մայակովսկի համայնքում հիմնանորոգվել են մանկապարտեզի 2-րդ մասնաշենքը եւ ճաշարանը։ Մայակովսկի համայնքում մանկապարտեզ չի գործել 30 տարի։ Եղվարդ Աշտարակ Մայրուղի հիմնանորոգվում է 12.7 կիլոմետր ճանապարհը։ Այդ ճանապարհը վերջին անգամ նորոգվել է 80-ական թվականներին։ Վայոց Ձորի մարզում վերակառուցվում են Եղեգնաձորի 2-րդ եւ 5-րդ մանկապարտեզները։ Այդ մանկապարտեզները կառուցվել են 1970-ական թվականներին։ Հիմնանորոգման ենթարկվում են առաջին անգամ Գետապ համայնքում հիմնանորոգվել է 2.8 կիլոմետր ճանապարհ։ Վերջին անգամ հիմնանորոգվել է 1980-ական թվականներին։ Հորբատեղ համայնքում հիմնանորոգվում է 6.8 կիլոմետր ճանապարհ։ Վերջին անգամ ճանապարհը հիմնանորոգվել է 1980-ական թվականներին։ Վայոց Ձորի մարզում կառուցվել է Խնձորոց եւ Նոր Ազնաբերդ համայնքներ տանող 14 կիլոմետրանոց ճանապարհը։ Այդ ճանապարհը 80-ականներից այս կողմ հիմնանորոգում չի անցել։ Արագածոտնի մարզում Ձորագլուխ համայնքում հիմնանորոգվում է Չքնաղ Ձորագլուխ 5.4 կիլոմետրանոց ավտոճանապարհը։ Վերջին անգամ հիմնանորոգվել է 80-ականների վերջին։ Վարդապլուր համայնքում հիմնանորոգվել է ավտոճանապարհը Գյուղտանով։ Վերջին անգամ հիմնանորոգվել է 1980-ական թվականներին։ Հիմնանորոգվել է Սիփան Սպիտակի Լեռնանցք 3.8 կիլոմետրանոց ճանապարհահատվածը։ Վերջին անգամ հիմնանորոգվել է 1980-ականների վերջին։ Հիմնանորոգվել է Եղնիկ Գյուղտանող ճանապարհը։ Վերջին անգամ նորոգվել է 80-ականների կեսերին։ Ավշեն համայնքով հիմնանորոգվում է ավտոճանապարհի 2.3 կիլոմետրանոց հատվածը։ Վերջին անգամ հիմնանորոգվել է 80-ականների վերջերին։ Հիմնանորոգվում է, սա արդեն Լոռու մարզի մասին է, M3 Մարգարա Վանաձոր Տաշիր Չներողություն, ես էլ Արագածոտնի մարզ, Հայ-վրացական սահման միջպետական ճանապարհի Ուշի Արտաշավան հատվածը։ Վերջին անգամ հիմնանորոգվել է 80-ականների վերջերին։ Ափնագյուղից միջև Ցիրքան ճանապարհի տարբեր հատվածներում կատարվում են միջին նորոգման աշխատանքներ։ Վերջին անգամ նորոգվել է 15 տարի առաջ։ Վերակառուցվում է էլեկտրաէներգիայի աշնակ ենթակայանը։
վերակառուցման աշխատանքները այդտեղ չեն իրականացվել 1987 թվականից։ Լորվա մարզում հիմնանորոգվել է Վանաձոր Ստեփանավան ճանապարհը։ Վերջին անգամ այդ ճանապարհը 60-ականների վերջերին շահագործման հանձնելուց միջով օրս չեն հիմնանորոգվել։ Հիմնանորոգվում է Վարդախյուր Տաշիր հանրապետական նշանակության ավտոճանապարհի 10 կիլոմետրանոց հատվածը։ Վերջին անգամ հիմնանորոգվել է 40 տարի առաջ։ Հիմնանորոգվում է Մեծ Բառնի Ծաղկաբերդ ճանապարհի 685 կիլոմետրանոց հատվածը հիմնանորոգվել է արդեն։ Վերջին անգամ ճանապարհը հիմնանորոգվել է 75 թվականին, այսինքն իմ ծննդյան տարեթվին է հիմնանորոգվել։ Տավուշի մարզի Բերքաբեր համայնքի ճանապարհն է հիմնանորոգվել, 4 կիլոմետրանոց ճանապարհը։ Դա մեր սահմանային գյուղն է, սահմանապահ գյուղը։ Վերջին անգամ ճանապարհը նորոգվել է խորթային տարիներին։ Հիմնանորոգվում է դեպի Մակարավանք տանող ավտոճանապարհը։ Ճանապարհը երբեք ասֆալտապատ չի եղել։ Բերթավանում հիմնանորոգվում է Բերթավանի ներհամայնքային փողոցների 2.1 կիլոմետրանոց հատվածները։ Վերջին անգամ հիմնանորոգվել է 35 տարի առաջ։ Սյունիքի մարզում հիմնանորոգվում է Մեղրի ամենաշատ սան ունեցող մանկապարտեզը։ Մանկապարտեզը վերջին անգամ նորոգվել է 1988 թվականին։ Հիմնանորոգման ծրագրում է Քաջարան Մեղրի 10 կիլոմետրանոց ճանապարհը։ Վերջին անգամ հիմնանորոգվել է 80-ականների վերջին։ Հիմնանորոգվել է Սատանի կամրջից միջև Տաթև աղվանի 6 կիլոմետրանոց ճանապարհը հատվածը։ 2021 թվականին նախատեսում է հիմնանորոգել Տաթև աղվանի Կապան ճանապարհի ևս 17 կիլոմետրանոց հատված։ Վերջին անգամ հիմնանորոգվել է 1980-ական թվականներին։ Կապանում նորոգվում են բազմաբնակարան շենքերի տանիքներ։ Վերջին անգամ նման աշխատանքներ իրականացրել են 1980-ական թվականներին։ Շիրակի մարզում հիմնանորոգվում է նաև H21 Հոռոմարտի Կալագյաս ավտոճանապարհը Գուսանագյուղից միջև Հոռոմի Խաչմերուկ հատվածը։ Վերջին անգամ հիմնանորոգվել է 20 տարի առաջ։ Հիմնանորոգվում են Գյումրիի 17 երկրորդային փողոցներ։ Ընդհանուր երկարությունը 5.6 կիլոմետր։ Վերջին անգամ հիմնանորոգվել է դեռ, այսինքն երկրաշարժից առաջ, Երևան-Գյումրի հայ-վրացական սահման միջպետական ճանապարհ։ Հիմնանորոգման աշխատանքներ են իրականացրել, վերջին անգամ հիմնանորոգվել է 2000-ական թվականներին։ Այս ցանկը ես հիմա անձրևի պատճառով, այս գործողությունների ցանկը, այս գործերի ցանկը դեռ երկար կարող ենք շարունակել։ Ես ուզում եմ այնուամենայնիվ, չնայած եղանակին, ևս մի տվյալ ասել։ Ուրեմն վերջին օրերին շատ քննարկվում է եւ միջազգային մամուլը եւ մեր մամուլը, կազմակերպություններ անդրադառնում են վերջին 30 տարվա ընթացքում Հայաստանի զենքի ձեռքբերումներին։ Ուրեմն Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանության տարիներին, 7 տարիների ընթացքում Հայաստանը ձեռք է բերել 300 միլիոն դոլարի զենք սինամթերք։ Ռոբերտ Քոչարյանի իշխանության տարիներին 10 տարվա ընթացքում Հայաստանը ձեռք է բերել 121 միլիոն դոլարի զենք զինամթերք։ Սերգ Սարգսյանի իշխանության 10 տարիներին Հայաստանը ձեռք է բերել 247 միլիոն դոլարի զենք զինամթերք։ Իմ վարչապետ դառնալուց հետո մինչև սեպտեմբերյան 44-օրյա պատերազմը Հայաստանը ձեռք է բերել 248 միլիոն դոլարի զենք զինամթեր։ Այսինքն 2 տարվա ընթացքում
Մենք ավելի շատ զինամթերք ենք ձեռք բերել, մոտավորապես, ոչ թե մոտավորապես, այլ ուղիղ 102 տարվա ընթացքում, 132 միլիոն դոլարի ավել զենք ենք ձեռք բերել, քան Ռոբերտ Քոչարյանի իշխանության 10 տարիներին 2 տարվա ընթացքում, և 1 միլիոն դոլարով ավելի շատ զենք ենք ձեռք բերել 2 տարվա ընթացքում, քան Սերժ Սարգսյանի իշխանության 10 տարիների ընթացքում։